Ողջույն ուլտրա հերոստատիտող շնորհավոր ամանոր եւ սուրբ ծնունդ։ Վերջին անգամ ես ասացի կհանդիպենք եւ հանդիպեցինք։ Այն էլ 2013 թվականին, այն էլ Օցի տարում, այն էլ կրկին Ավետ Բարսեղյանի հետ։ Սիրելիներս, ուլտրամութը ներկայացնում է ձեզ տոնական հանդիպումներ շատ սիրված եւ շատ շնորհքով մարդկանց հետ։ Այսօր տոնական վախի մտնոլորտում են հայտնվել քաղաքում սերիալի դերասանական վեցնյակը։ Նրանց դուք սիրում եք, ամեն երեկո նրանք ձեր տանը ջերմացնում են իրենց ներկայությամբ ձեզ, իսկ հիմա ժամանակն է մեկ առ մեկ ողջունելու նրանց այս տոնական ուլտրամութի պայմաններում։ Մենք ունենք գեղեցիկ, շատ գեղեցիկ զարդարված տոնածառներ, անգամ փոսերն են զարդարված գերլանդաներով, մնում է միայն հասկանալ։ Նարեկ Զոհրաբյան. Ախպերս, ես մի հատ խոսք կա, ասում ա, հույսը ամոթով չի թողում։ Հիմա մեր ես կյանքի ես փշոտ ու մեղ ճամփեքին մի հատ արևի շողը հայտնվել։ Ասում եմ, ինչի՞ չմտնենք այդ շողի տակ տաքանանք, է։ Իսկ կարաս մի անգամից ասելիքդ ասես։ Այսօր երկելու եք։ Որտեղ։ Ուրեմն մի հատ ծնունդ կա, ցիվիլ տեղա, ցիվիլ մարդի, ցիվիլ ուրախություն, որը որ մեզ կապահովեն, ցիվիլ երկիշները, այսինքն դուք։ Գոհար Մուրադյան. Ողջույն։ Տիգրան Գյուլումյան. Սոնա Մաթևոսյան. Ողջույն։ Գևորգ Մանուկյան. Ողջույն, Գևորգ։ Բարևձեզ։ Անայիս Սարդարյան. Ողջույն։ Ողջույն բոլորին, սկսենք Նարեկից։ Նարեկը պոետ էր, իսկ մասնագիտության բանասեր։ Նարեկ ջան, լավ ես։ Լավ, մերսի։ Ինչու ես վախենում փոսից։
Այո, այո։ Կարճեք պատասխանը։ Իմ պատասխանն է այո։ Այո, քո պատասխանն է այո։ Դե ուղղակի ուրիշ ոչ մի բանից չեմ վախենում։ Միայն փոսից։ Հա։ Կյանքի փոսերից թե կոնկրետ ուտրո։ Ընդհանրապես փոսից։ Շատ լավ։ Խաղալու ես այնպես, ինչպես ես քեզ գիտեմ, 100%։ Էմոցիոնալ ջերմ ու անպայման։ Կարդարացնես կարմիր գլխարկը գլխիդ։ Լավ։ Շատ լակոնիկ ես, բայց։ Այո, այո, ես այսօր, հա։ Գոհար, դերասանուհի է, մասնագիտությամբ վախենում է խավարասերներից ու որդերից։ Փոսից վախ չկա։ Այդքան չէ։ Խավարասերներից ավելի շատ զզվում եմ, ոչ թե վախենում եմ։ Շատ լավ։ Ենք են ինձ անից վախենում։ Խավարասերներից, որդերից և ինձնից։ Չէ դա։ Կհասնես ընթացքում։ Կհասնես հաստատ, ես դա քեզ խոստանում եմ։ Գոհար ջան, կասես խնդրեմ, ինչ ես ակնկալում խաղից եւ եթե ուղերձուն ես հայությանը կամ մտերիմներին քո։ Ավելի շատ ինձանից եմ ակնկալում, որ լավ խաղամ, չվախենամ, ռիսկով լինեմ եւ հայրենակիցներին մաղթում եմ, որ չվախենան կյանքում փորձություններից։ Իհարկե, շնորհակալություն գոհար։ Տիգրան ողջույն։ Գյուլումյան ազգանունը կրող Գոհար Ազատ եղբայրը երկար ամիսներ, երկու եթերաշրջան եղել է մեր օպերատորը։ Ողջունենք նրան եւ բարի ծառայություն մաղթենք։ Բոլոր գաղտնիքները ասել է քեզ։ Չէ, բացարձակ միջև անգամ չէր ասել, որ ինքը վաղուց գիտեր, որ ես գալու եմ, միջև անգամ դրա մասին չէր ասել։ Ես զանգ տվեցի, ասի, գիտես, տենց բան սկսեց ծիծաղել։ Մենք նրան շատ սիրում ենք, շատ կարոտում ենք ու հուսանք դու ես նույնչափ հետաքրքիր մարդ։ Շատ։ Շատ։ Հետ մնացի խոսակցունից։ Սոնա ջան, դու մասնագիտությամբ դերասանուհի ես կրկին։ Եվ ռում տրակացնողներից ես վախենում։ Քո կյանքում քանիսն են եղել այդպիսին։ Մի դեպք է եղել, դպրոցում։ Դպրոցում։ Իսկ ապտան։ Ուհենց քթից մոտ պայթացրեցին ու այդ բոցը զգացել եմ, դրա համար շատ վախենում եմ։ Փոսերից, օծերից։ Ոչինչից վախենում եմ։ Հրաշալի։ Հրաշալի։ Հաջորդիվ Գևորգ Մանուկյանն է մեզ մոտ, բանակումից դեպի քաղաք արդեն։ Հա։ Լավ է քաղաքում ամեն ինչ, Գևջան։ Հա, լավ կլինի։ Լավ կլինի։ Լավ, լավ պիտի լինի։ 2013-ին դեռևս քաղաքում շատ բաներ են տեղի ունենալու։ Անպայման, անպայման։ Խոստանում եմ։ Մենք սպասում ենք ու ինչից ես դու վախենում։ Ինչից եմ վախենում։ Ոստիկանից վախենում եմ, հարբած ոստիկանից։ Հարբած։ Այս օրերին ինձ թվում է չկան այդպիսինները, չնայած տոնական օրեր են, բայց ոստիկանությունը զգա։ Հանդիպում, բայց դեպքեր եղել է, որ հանդիպել եմ։ Հարբած ոստիկան։ Ես ասում եմ, կարծում եմ դու էլ կվախենաս։ Շատ վախենալու էր, գե։ Բայց ոնց կլինի վախենալու։ Յուրաքանչյուր ստրուկտուրայում լինում են բացառություններ։ Իրանք չհարպած են վախենալու, մնաց։ Չէ։ Գևորգ, ինչ ես ակնկալում խաղից։ Հաղթել։ Հաղթել։ Բա։ Հրաշալի մաղթանք է։ Եվ շատ ակտիվ Անայիս Սարդարյանին մոտենանք, աննը տով է կնքել։ Աննուս մայրիկս, պապան ուզում էր հայկուշիկ դներ, աստուն փառք որ չդրեց։ Որը 10 մեռն է։ Որը 10 մեռն է, ավա ջան, ոնց որ ասում են, դու ասա հա թե չէ։ Կարճ կապը։ Հա, տենց մաման որոշեց դնի Անայիս ու կնքամորս անուննա։ Հա, տենց իր անկերու անունն ըղը, շատ շնորհակալ եմ մայրիկից, որ Անայիս ադրե եւ ոչ Հայկուշիկ։ Թույնց ներեմ բոլոր Հայկուշիկներ։ Շատ լավ, մայրիկին շնորհակալություն։ Անայիս, խաղը հետևել ես, երկու եթերաշրջան շատ պոպուլյար էր այս խաղը։ Հա, հետևել եմ, բայց որ հիմա ասեմ, վախից է, ինչից է, ոչ մի բան չեմ հիշում։ Շատ լավ։ Ուրեմն կերտիր յուր պատմությունդ այս նախագծի շրջանակներում եւ վեցնյակիդ էլ հաջողություն, առաջին փորձությունն է ձեզ սպասում, սա տոնական ուլտրամուտն է եւ կարծում եմ դերասանները շատ լավ կխաղան քաղաքում ուլտրամուտ, բայց մեր հոգում նոր տարի։ Գնացինք փորձության։ Խաղակում եւ աշխարում տոն է։ Շնորհավոր ամանոր եւ Սուրբ ծնունդ։ Իսկ տոնական ուլտրամուտի առաջին փորձությունը մեր սիրելի ակվարիումներն են։ Ուլտրամուտ պայմաններում մեր մասնակիցները պետք է հասկանան, ինչ է ակվարիումներում։ Նախ այս տարվա խորհրդանիշը՝ օձը։ Այնինչ կլինի ինձ թվում է ձեր սեղաններին, դա սառցադոնդողն է, խաշա սառույցը, այսինքն խալաձեցը։ Ոզնի, ամենաբարի, ոզնի ասելիս տեսակ ոնց կծկվել։ Ոզնի, իգուանա, շատ հետաքրքիր կենցանի,
Ամանորյա, գիրլանդա, որը ուլտրամութ պայմաններում կարող է թվալ օձ, եւ մեր սիրելի ծովախոզուկը, ով վետերաններից է մեր խաղի։ Հետևեք քաղաքում հերոսասերիալի հերոսներին, իսկ հերոսություն կլինի նրանց կողմից թե ոչ, դա կիմանանք անմիջապես հիմա։ Հետո։ Տիկ։ Սոնջան, ո՞նց ես։ Լավ է։ Լավ այ փորձի բախտդ։ Ահա։ Նոր տարվա նվերա։ Ահա։ Ես չեի ուզե քայ։ Հա, գեփ։ Օ՜, զզվում գա։ Զզվում։ Իմ մոտ բաց տեն ա գալիս, գիտես։ Չգիտեմ ինչի էր նման, իշխոր չգիտեմ ինչ եղնի ինքը։ Չգիտեմ ինչ, բան է տեսեք ճիշտ ասում, չգիտեմ ինչ։ Չեմ զզվում դա։ Չէ, չգիտեմ ինչ չի։ Կտնեմ ես իրան, ով ես դու։ Քանի արարած։ Եարա ես ինչ արա։ Ասա։ Ծովածի։ Հայ, բալիտ եմ արովա։ Ծովածի։ Ծովա արչ։ Ահա, բա մուկա։ Չէ, ձմեր պապի։ Ես ավա։ Հը։ Աչ։ Մի ռոպե։ Մի հատրամադրվի։ Փափուկ բանա ինչ-որ լավ։ Հլը մի հատ է մցրա ձերքդ։ Իա, բարև ձեզ, հլը դու փորձե։ Ուզում ես ես գամ։ Դավայ արի։ Ես կարամ իմը։ Չես պատկերացնում ես ինչ կան կուզեմ որ դու կաս։ Մի ռոպե, ինքը շարժվում է հաստատ, կենթանի է դի հարում։ Կենթանի էլի կը բաղ ուզեզվին գը, դես ինչեղ կսեզվին իշխոր։ Բանա, ծովախոզ, ա, զվին կայա։ Նա պաստակ, նա բոյը, խանյակ, չգիտեմ, ծովախոզուկ։ Էտո վակայլում։ Կեվ։ Խամյակ։ Մանա իս ինչ կարալի։ Ծովախոզուկ։ Ծովախոզուկ։ Ոչ, ես ասեց իրատեղը, անարդարատենց։ Անարդարը որն է։ Բարև ձեզ։ Ույ, մի ռոպե։ Սկուշ։ Իա։ Ախեքա։ Միրոպե, սպաս։ Ինչա։ Ինչոր չի դեմ ցած։ Պոմպոլիկներ են ինչեր։ Պոմպոլիկներով։ Սպասի։ Միրոպե։ Ոայ, գոսալը։ Օհո, օհո։ Ինչա։ Միրոպե։ Դավա տիկ։ Ախեր ես Ոզնիա։ Ապրես։ Լուրջ ես ասում։ Անայս, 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 մի հատ իմ խատր էլի, իմ խատր, շատ եմ, մի հատ սերը քիչ չտես։ Ոզնու, մի ռոպե, մի ռոպե։ Տղայա, որովհետև մի տեսակ աշնչում։ Ո՞ր ես։ Հա, ոյ։ Չէ։ Ոզնի, հա։ Բռնել եմ քեզ։ Ես։ Չէ, դու չէ։ Ոչ, իշտա, բայց փոշը փշոտ չէր, նենց փափուկ էր։ Փափուկա ոզնի։ Փափուկ ոզնի էր։ Շատ խնդալի, ավա ոզնի փափուկա։ Փափուկ փշերը ոզնի էր։ Հը։ Չորելի ոզնիոտ բանա։ Ոզնիոտ։ Ոզնի։ Ես մեկը եկեր այդ ворца լինելու։ Շատ եմ զզվում եմ։ Ես ազնվությամբ եմ ասում, ես չէի պատկերացնում, որ կարող է սենց դներ ստեղ։ Ոտքս դողում է աչ, էդ ինչ նշանա։ Եմ ոզնիմ որձեր հաստատ, հաստատ։ Իմ աչ ոտքը դողում է, դա նշանա, գիտեք ինչի, դա նշանա, որ էստեղ… Բայց չէ, ոչ իմանալ չի, ես ինչ ասեմ։ Վայ, քե ոչ ստուգի, իմ հերթը պիտի լինի, ես չեմ հասկանում, այ տղա, յա, վայ, ստուգի։ Խոտ ա մեջը։ Դու գիտել։
Ուզում ես երկ երկեմ քո համար։ Լավ, սպասի, ահա, պապուկեր, խոտեր, հնը որ խոտեր դրած։ Է, պայլա, պայլ։ Կև ստուգի, խնդրում եմ։ Աստուգում եմ ձերս մեջն, Անայիս։ Ինչ նա ձերիտ մեջը, Գևորշ։ Ձերս ակվարյումի մեջա։ Ձերըտ ակվարյումի մեջա, ինչ ես շոշապում երի տասար։ Երի տասար։ Անայիս, ես ջոգել եմ ինչա, ու եսա գալիսակո վրա, չէ, պապայի արև, եսի ձյունիկա, Անայիս, ինչ, ձյունիկ էր բայց, ինչա, արեխ եք, էդ ինչա, խոտ, արես ում բեղեր նա կպնում ինձ, խոտ աղբեր, ա խոտի մեջի նա, ով ա խոտ ուտում, բանա, եսա, պայլ, Ամանորյան։ Հայ։ Այս ինչ վատ հոտ զիվայի ող։ Ինչա։ Իզուր ես հոտ կաշեցի։ Կեր արդիկո։ Չկերա, ընտամենը հոտ կաշեցի, բայց անտանելի երևույթա։ Եվ ուշա։ Կև լավ էլի մոտիկ միար, իզգում եմ, որ տնց շարժումներ ես էլ տեղանում։ Մի կատաղացրա ինձ, մի ռոպե։ Չգիտեմ ինչ ես տացեր։ Բար։ Սպասի։ Բար, ինչ է գավ, բար։ Ես ինչ է, չէ, ես իմոնցոր անշ, ես իմոնցոր չի շարժվում։ Բար, ինչ է գավ։ Սպաս, ես ինչ է, ռեզին, ա։ Գոհար։ Չէ, ես շարժվում։ Զզվելի սար անտանելի, Սարը զզվելի, անտանելի, ոչ կենթանի, բրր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 
Բայց ի՞նչ էր ասել խավար։ Բայց ես ի՞նչ էի ասել։ Ես ուզում եմ քեզ օգնել։ Չեմ հասկանում։ Այսօր ո՞վ է դու մոտում։ Բայց չի շարժվում նշանակումա լավ է։ Ահա համարա լավ։ Ոյ խալածեց, հա։ Խալածեց, կմեռնեմ, տակացնենք ուտենք, ես խաշ սիրում եմ։ Խալածեցը սառն է։ Էս ի՞նչ է։ Մի րոպե։ Կարամ հոտ քաշեմ։ Կծիլ։ Ա, այսեն որ մի րոպե, խալածեց։ Լավ է։ Սոված բորներից խալածեց։ Լավ, Սոնա դուխով։ Տնաշ եմ վախեցա իա։ Ուբեր։ Շինչավորա հաստատ։ Այդ լավ։ Վայ, շինչավորա։ Այդ քեզ հասնում է։ Չեմ մտնի այստեղ։ Երկիրը մի հատ։ Համբիկ դուրս, համբիկ դուրս, համբիկ դուրս, համբիկ դուրս, համբիկ դուրս։ Մի երկի էլ է։ Բասը գնաց, աչքդ լույս չեմ, չեմ հիշում երկը կներեք, խառնվել եմ իրար։ Արա, շարժվող ինչ որ բանա, ոտերով ֆրիտում։ Բանա, պե գեկոնա։ Համելոնոտ էլի տենց։ Յաշերիցա։ Յաշերիցա էլի, հա։ Ո՞վ ես։ Արա, ես հուշեցի էդի։ Այո, դու կանք ես, դա ես, այս մեկը ես եմ հուշում։ Բանա, ինչ որ երկար սենց միջատա ինչ որ բան։ Որը բայց հաստ քաշի ունես։ Հա, ինչ որ կոկորդիլոսի փոքր։ Չէ, դժվար։ Այդքան հաստ չի։ Մողես։ Վայ, մողես։ Բայց ինչ ունեք դու գոնե շարժվի գե աշկերիս մեջնե գնա է։ Կնայի։ Յա, լարիս տեղտես ինչ է գնա։ Սիրո արվելա քես ինձ թվում։ Սուս պատասխանատու պա է։ Մողես։ Ահա։ Ոսի մեծ մանա։ Միոֆե։ Միրոպես, սպասի։ Հոտիս չես ջոգում։ Այդ խանածեցի հոտնա, ձեր խանածեց էի բրնել ձերով։ Լավ է, տիկ, տիկ։ Միրոպես։ Ասա։ Միրոպես, հա։ Ահա։ Ահա։ Ինչա, տիկ։ Հոտ։ Հոտ։ Ահա, տիկա ուրես։
Օծի։ Օծի բան։ Օծ։ Օծ, ես օծի եմ ձեր տվել։ Ես գեմ ու վերջ ասեք, որ վերջացավ ակվարիումները։ Արի մոտ, լիքի մի վախի, արի մոտ։ Արի մոտ, ես օծի ձեր կեմ տվել։ Ես օծ եմ ձեր տվել։ Արի մոտ։ Յարոքիշ, իստերիկ մի օրա։ Օթե չէ կենթանի ա ոնց որ։ Օծ ա։ Օծ ես կապել։ Հապա ես տենց դիկո օծերի հետ կպել։ Օծերի հետ կպել եմ։ Դիկո։ Ջանա։ Արի։ Ջանա։ Դավ է պարելը։ Բայ, արի։ Երաշտություն խնդրում է։ Համը նոր տարի է, արի նոր տարվա մասին երկեր։ Բայց այն օծը կարան տանեմ։ Jingle bells. Սեմ jingle bells կապ։ Jingle all the way։ Արի, դու գնա դեմից տես ինչ անդեղ, նոր ես գա։ Jingle bells. Անտիր էր։ Շատ կայֆ էր։ Սուպեր, չէ՞ տիկ։ Լավ էր, չէ՞, լավ խաղացինք։ Շատ լավ էր ամեն ինչ։ Այո։ Իմ համար սաղ տպավորիչ էր, նամ հարավատ այդ խալադեցը։ Խալադեցը։ Շատ է դա արդիր։ Պիտի բերեր ուտենք։ Լավ, գնացինք, ապրես։ Առաջին փորձությունն անցած է եւ առաջին տոնական փոստն է սպասում վեցնյակից մեկին։ Ում ընդամենը մի քանի վարկյան հետո կիմանանք։ Դուրդ եկավ Նարեկ խաղը առաջին։ Մեզ քո խաղը շատ դուր եկավ։ Այ մերսի։ Գոհար։ Ես ուզեմ հիմա ես ընդնեմ փոսը։ Հա։ Քեզ ընդհանրապես կյանքում դժվար է փոսը գցել, բայց խաղի մեջ դա կստացվի ինձ թվում է։ Ինչ որ ժամանակ, չգիտեմ, կարող է հենց հիմա էլ։ Գոհար։ Ինձ շատ դուր եկավ, ինձ ազարտի մեջ գցեց ինքը։ Ադրենալինի տոկոսը բարձրացավ արյանը։ Ինձ հավուսը սեկավ։ Հրաշալի է։ Տիգրան։ Ինչ sense զգացողություն երբեք չեր եղել։ Չէ։ Շատ է դարքիրա։ Քեզ համար Սոնա։ Շատ լավ էր, ուզում եմ շարունակեմ, չեմ ուզում։ Չեք ուզում փոսնեմ կնել։ Չէ։ Գևորգ, ինչ զգացողություններ ունեք դուք ձեր։ Սարսափելի։ Շատ մութ էր, ես մթից չէի վախենում, բայց այդ որ անակնկալ էր, այդ անակնկալը չգիտեմ ինչ է ու կարող է հենց այներ ինչից է զզվում է ամենաշատը։ Այ դա չեմ ուզում կրկնվի։ Թե կուզենքնեմ։ Nice love. Ես հենց հիմա վախնում եմ այս վենտիլատորի նման ինչ որ բանից։ Ահա։ Ոնց անցավ խաղը ընդհանրապես։ Լավ, շատ ադրենալին լիքը, լավն է, շատ լավն էր մի խոսքով։ Ես շատ շուտ էի հասկանում։ Խաղացները տային շատ։ Հա, վախնում էի ես, որովհետև գիտես ավելի շատ ինչից էի վախնում, ոչ թե մեջում, ակվարիումի մեջ գտնվող իրերից կամ կենթաներից, այլ գևորից, որովհետև ինքը անհամ բաներ վախնում էի աներ, էլի վախացներին։ Բայց չարեց։ Արեց։ Արեց։ Շատ անհամ։ Ուլավ։ Մուտք չես կար։ Հարգարժան դերասաններ, եւս մեկ անգամ հաջողություն մաղթելով ձեզ եւ շնորհավորելով ամանորն ու Սուրբ Ծնունդը։ Խաչեք ձեռքերը կրծքավանդակին եւ 10-ից սկսենք այդ հաշվարկը եւ վայելենք ամանորյա ցածկը, բարեկամներ, առաջին ցածկը երկար ընդմիջումից հետո։ 10 in 8 7 6 5 4 3 Երիկա 2 լավ է, մինչև ցածկը չլսեք չեք թռչելու։ 1 Խաղակում հերոստա սերիալի հեքիաթային անձնակազմը, ամանորյա հեքիաթային ուլտրամուտ ծրագրում կատարում է իր առաջին ցածկը։ Ցածկ։ Ո՞վ է Գոհար։ Գոհար, հաջողություն։ Գնացած հնգյակ Նարեկ, Տիգրան, Սոնա, Գևորգ եւ Անայիս։ Մի նայեք, ուրիշի փոսը նայողը ինքն է ընկնում փոսը։ Ուր ես գնում, Տիգրան։ Գոհարին ենք ասում հաջողություն խաղի ընթացքում։ Ամենաբարդը անցած է հիմա։ Ինչ։ Անայիս, ինչ ես վերանդ բացել։ Որ 10-ն է։ Չգիտեմ։ Չգիտես ինչ։ Շարունակ։
ընկավ Գոհարը։ Գոհարը ընկավ։ Հաջորդը կարող ես լինել դու։ Հա։ Պատրաստվիր։ Ձեզ հաջողություն, երկրորդ փորձությունն է սպասվում։ Ձեզ այստեղ արև չկա, որին պետք է մեռնել, այստեղ կա միայն ուլտրամոտ պայմաններ։ Գրացենք։ Մայաների առած հայտնագործություններից մեկը ստիպեց մարդկանց ամբողջ տարի մտածել աշխարհի վերջի մասին, իսկ մյուսը ցանցաճոճը կամ ճոճացանցը ստիպում է հանգստանալ եւ վայելել հանգիստը, բայց ոչ ուլտրամութում։ Այս ամեն ինչը ուլտրամութում ստիպում է մարդկանց ճչալ, բղավել եւ ընկնել վայր։ Մայաների հայտնագործությունը ուլտրամութի համար։ Ոչ մի բան չեք հուշելու։ Ահա։ Այ, գդա։ Արիասեմ։ Ահա։ Ինչպես է դա գերել։ Ահա։ Ասի վենք բանակումի շոմ քեքիս բրձե, բայց թե Որի չունք մեզ այ բալա։ Հա, պիտի գնայ, չէ՞։ Չկոել։ Ինձ մի հատ ահասել սրանից։ Եսը մի անսենս բաներ։ Ուրա մյուս գամակը, արա հերույ այլանդակ։ Եա, ախպեր չկա գամակ։ Ես արա, արի քեզ ասեմ։ Հետ։ Արա այս ինչա։ Ոտերիս խիչ եք շլեմ հակցրել։ Սկսեցինք։ Հույսս դրել եմ իմ ծննդավայրի վրա, հրազդանցի ախտեցի լինելու, այսինքն տենալը ստեղ այդքան կարևոր չի։ Ջան եմ ասել ուրեմն մեկը։ Ուխ։ Ուխ։ Բայց ինչ։ Մի վատություն արեն։ Աու։ Ահա։ Հաջորդը էսա։ Մամա։ Էտո։ Դու քիղճուն եք, սոնց եք մաս։ Աու։ Օրո։ Կոնա անայս է դսեղներ։ Բլի ես էտ որը Վաղ Անցաս տարվա կերածս իշիցի Վայ Ու ոտս մնաց մեջ է մեկի Ոխ։ Ահա, սոնա ջան, քիչ մնաց։ Քիչ մնաց։ Ես կմեռնեմ ես ինչ կայփա։ Գնաց։ Վսյո։ Սիտուացիա պատ կոնտրոլեմ։
Ուզում կենտրոնանամ, հասկանամ իր չափսերը, որ հասկանամ էլի կարում եմ տեղավորվեմ, թե չէ։ Ահա։ Անայ ջան ջան գնես ազիզ ջան, ազիզ ջան, անայ ջան։ Անայ ես ջան գնես ազիզ, խնդրում եմ։ Գլխարկս ընկավ, գլխարկս։ Որ այս է շպագատ եմ բացում, նայ։ Ոհո, որա չորդս։ Ոխ։ Ահա որ է։ Ես պատկերացնեմ եթերում ինչ անջորնի տեսք եմ ունենալու։ Ես, բայց դե ինչ արած, ախ։ Ավա։ Ավա։ Ոյ ասիչ։ Ոյ։ Ոյ նարեք, ես ինչ էր։ Քո հետ ես ինչ տեղի ունեցա։ Ում էիր ինչ արի։ Я не в курс. Это? Так! Че, спаси, очень нерезанный. Мы на тебе меч. Хай тарагеха. Ара нас кисцакчили. Уф! Բակոշիկները սարը։ Թու։ Ոս։ Մամա ջան, ես ինչ կայֆ։ Դայք ինչ արեցի, տեսակ։ Ահ։ Ահ։ Այդ զոնը։ Ահա։ Դայք, տեսակ։ Տեսակ, չէ դուք տեսակ այդ պահը, ես ոնց անցա։ Սյա։ Չկա հա իշխոր։ Դեր դեր արխայնի, արխայնի։ Սյա։ Անլավ սիկ ճոգի արդեն ինչ է։ Ահա, վերջ։ Սոտ լավն էր։ Ահա։ Da-da-da-da. What if this? Is that a good kick, huh? Just time genommen. Let's press. Why? Հարազատ կոշիկներս մնաց ընդեղ, խնդրում եմ բերեք իմ կոշիկները ցուրտը, այ։ Ես կարոտել էի իրենց։ Իստում ասախ կարմիր եմ ամբողջ մարմինս, բայց լավ էր էլ ինտիր, շնորհակալություն, շնորհավոր Ամանոր և Սուրբ Ծնունդ։ Լավ փորձություններ, ինձ թվում է ես պատվով հաղթահարեցի այն։ Այո, պատվով հաղթահարեցի։
Գնամ տուն, այդ իմ գլխարկն է։ Լավ, շնորհակալություն։ Ցանցաճոճերը յուրաքանչյուրը անցան յուրովի եւ իրենց վառան հատականությամբ ապացուցեցին, որ գամակից չեն վախենում։ Նարեկ դիտեցինք Տիգրան հիասքանչեր։ Բավական հաճելի էր ձեզ տեսնել ցանցաճոճերում։ Մելո ջան, Գևորգ ջան, մելո ենք ասում, գիտեմ, որ արդեն ականջից սովոր է դա։ Էլի, վատ չէր մաստեր կլասի համար։ Շնորհակալություն ցանցաճոճերի շատ մեծ երկրպագուների կողմից։ Անայիս, ինչպես միշտ, ճվալով, գորոցներով, արի երկով ակտիվացնենք նաև ամանորյա սեղանների շուրջ նստած մարդկանց։ Սյո։ Արի։ Ինչ։ Ինչ որ բա։ Հասկացա։ Կարելի։ Ահա։ Երկարկը մտածեմ, չէ՞։ Ես լավ չեմ երգում, Սոնան է շատ լավ։ Սոնա ջան, կերկես ես ասել։ Հա։ Բայց որ Սոնան երգում էին բալելը։ Եկեք նոր տարվա թեմայով։ Եկեք։ Հա։ Jingle bells, երկենք միասին։ Հա։ Գնացինք։ 3 4 Jingle bells, jingle bells, jingle all the way. All the la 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 la. Hey! Jingle bells, jingle bells, jingle all the way. Hey! La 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 la. Ցակ պատրաստ է։ Սպասում է ձեզ Նարեկ Խաչիր ձեռքերից։ Գնացինք։ 10 9 8 7 6 5 Ով ամենավատը անցավ 4 Ես Ով էր ամենաանհամ ցանցաճոճի ներկայացուցիչը 3 Ում էլ չեն ուզում տեսնել Այս խաղում 2 Ով է շարունակելու խաղը 1 Ջան Ում ենք հիմա ասում ցտեսություն ցածկ։ Սոնան հերացավ։ Ասի չէ լավ երգի։ Խաղից։ Չէ լավ ավանդ։ Լավ, ամեն ինչ լավ է։ Գևոր, կանգնիր տեղում։ Շատ լավն է։ Երկրորդ աղջիկը հրաժեշտ տվեց մեր։ Խաղը տոնական, հիշեցնեմ այն ամանորյա է, ուլտրամութը հատուկ։ Ձեզ համար պատրաստել է ամանորյա հանդես։ Հանդեսին այսուհետ մասնակցում են Նարեկը, Տիգրանը, Գևորգն ու Անայիսը։ Հենց նրանք էլ շարունակելու են պայքարը ուլտրամութ պայմաններում։ Գնացինք առաջ։ Ահա մեր երրորդ փորձությունը, որը կապված է շատ խաղաղասեր ու շատ բարի մի կենթանու հետ։ Խաղաղության աղավնիները, զույգը պետք է փոխանցի այնպես, որ ստացվի հետաքրքիր, ակտիվ եւ ամենակարևորը դիտարժան։ Հաջողություն մեր մասնակիցներին, իսկ օցի տարում խաղաղություն բոլորին։ Այդ կամերաները են ասում։ Օդի վրա։ Դռները բացվեք։ Շիրում եմ ես այս մութը։ Քշի դնացեք ուր քշի։ Բազեյում մեկը կար։ Ամեն դեպքում ձերքը տարար։ Ահա։ Տիկ, հաղպերս։ Նայ, մենք նենց պիտի կանգնենք, որ իր հետ կոնտակտ ունենանք ձերով։ Այ այ ահա ախպեր։ Նայ, հələ մի հատ քանդի ձերդ, մի հատ էլ, հələ։ Այսինքն այն որ արագ լինի, էլի, ես չգիտեմ ինչ։ Հələ ձերդ բեր։ Այ վсё, էսա։ Անայիս։ Հա։ Որտե՞ս, Հազիր ջան։ Ստեղ եմ, բայց ինքը շարժվում է։ Ինչը, կենթանիլ։ Անհնար է, չեմ ավատ։ Անորթերը որ ինձ անցել այն որ ես պիտի տամ չեմ ուզում մտնեմ։ Ոնե հաչար, մլավեր, մռնչար։ Կռար, ղռար, բռար, հասկանանք ինչ կենթանի։ Գոնե մի հատ պապիրոս ուզեր, չէ՞։ Մի հատ պապիրոս ուզեր։ Դե տուր, Անայիս ջան, տուր տենա։ Անայիս։ Ես հիմա ուզում եմ իրան գնամ, ինքը տեղափոխվել է երևի մի քիչ էս կողմ։ Մամա ջան, չեմ կարում, չեմ կարում։ Անայիս, լսի, Ազիս ջան, լսի։ Չեմ կարում, չեմ կարում։ Կարում ես, կարում ես, կարում ես։ Չէ, Անայիս, լսի։ Չէ, իրոք չեմ կարա բռնել, որտեղ չգիտեմ։ Չէ, փապուկի։ Մի հատ կապի մի քանի վարկյան ավել ինքը քեզ չի ուտելու։
Ինչա, ինչ սառնա տակա, տակ կլինի, չէ՞ որ տակա։ Ծակումա, գզումա։ Եթե կրիս չլինի, օծ չլինի, մողես չլինի, էլ ի՞նչ մնաց, այ աղբեր։ Նապաստակ սիրուն։ Չի կարա նապաստակ լինի։ Անայիս։ Հրաշկա, ինքը գիտես ինչ լավն է, կևուր ես։ Ասում եմ կև։ Միրա, ոյ կներես։ Ես էլ այն դուրը ոտ է։ Բայց միրոպե, սկսեք դեր։ Հա, արդ, վերցրա։ Ուրա, տենա։ Լավն է ինքը։ Ես ով ես դու։ Դեզ ինչ լավն է։ Էդ ինչ է բայց ապա։ Զգուշ կտանես, խնդրում եմ։ Արա, հավի, աղավնի է։ Բայց ինչ է դենց վախենում, իսկ թվոց կրիսոյն։ Այո, դնեմ, այո, ես դնեմ նրան։ Բայց թող թող գնա։ Դնեմ նրան այս։ Բայց ես զարմանում եմ, ինքը ո՞նց չի թռել։ Ասի։ Բայց ինչ կենտանի կարալ մի։ Լա ձերը դանդաղ մցրու։ Այ ինչ որ բան է։ Ռուշ է։ Ռուշ։ Պետք է որ ռուշ լինի։ Արա, արա, ես չգիտեմ ինչա, վերևը տակա, ներքևը սառը։ Ուրեմն տակն է արել։ Ոխ, միրո։ Ու դու թարս ես բռնել։ Չէ, ապեր, բանա, թրջունա։ Բայց ես չգիտեմ, այ կարողա թարս եմ բռնել։ Միրոպե։ Չենք տակն է արել, ու դու թարս ես բռնել։ Սյո, սյո։ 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 Անայիս։ Չեմ կարող բռնել, մի խոսքով իրան չէ, այն մեկին կարողացավ։ Ինձ հետ ամ են մեկին, մի հատ էլ։ Ստրես եմ ապրում լուրջ եմ ասում։ Բեր, Անայիս, արագացրու ժամանակը։ Նորից աղավնի։ Նորից արա։ Աղավնի։ Ես տիպյան եմ ակի, ուր ես Ազիզ ջան, հլը, հոփ հոփ հոփ։ Այդ ինքն է, վերցրա։ Այսի աղավնի չի։ Այո, ես թռնես, բռնել եմ իրան ոտի մատից սպրիտոն։ Ուղ, ճավ տանը գուրիս է։ Գեփ ջան, չկտար։ Հա։ Ինչա։ Էդի նույնից։ Հա, ուրես։ Երևի։ Խափում ես երևի։ Չէ։ Բայ։ Էսա։ Բռնի աղբեր։ Այս ձեռն է դա։ Հա։ Շո բա։ Հա։ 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 Դա շատ խնդալու դու։ Բայց ես մեկը մի տեսակ շատ էր ես կանեմ։ Ամեն ուր գցեմ, սրան նույն տեղը։ Ուրա, հələ տենամ որտեղ այդ տեղը։ Ահա։ Շո։ Դի ակվարիում եղած ի՞նչ ա չես գտնում։ Ապեր էս տարանստեից հաստատ։ Ի՞նչ։ Լուրջ եմ ասում, գտել եմ, միապ գտել եմ։ Բասի տենանք։ Մի ոպե ապեր։ Արի, արի, ստեղ։ Ոխ։ Ջան։ Ոխ։ Հələ տուրնզի, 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 տուրնզի։ Դի ոպե։ Արի, հա, սպասի։ Հələ, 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 հələ։ Սպասի ախպեր, ես մի խսմատնա։ Հա, էս ախպեր ջան, ան էս հավանեցեք, հա։ Պարսուց եմ գալիս։ Մութա չես։ Ախպեր, ես բերեցի քո մոտ էլի։ Հա, չէ, ես տեղափոխվել եի։ Բա ուր եմ մեկը։ Դեն մեկն էլ կողը պիտի լինի։ Մտի թելի տակով։ Ժամը ստենում ես։ Հա։ Ահա, դես մի փոքի, տենում ես մի փոքի։ Եթե տենում ես շատ լավ ավ։ Սպասի, իմ մոտ ինչ որ ես թելով պատված եմ։ Ասում եի թելի տակով անցի դու։ Ես չեմ ճանում։ Ռեյնջի ինձ ուրախ է։ Այդ խոսքը թե կարելիա նորմալ։ Հարի դիկ ջան, բայց ճիշտ է որ ծխեց։ Ոխ, այս ոնց գնաց եկավ նույն տեղի խփեց արա։ Չեմ բացում, հիմա էլ չեմ բացում։ Կարանք մնանք ստեղ։ Մեր գեղից մարդ չէ, ներքիչում խապեինք, չէ։ Բարժեր։ Արժեր, բա ոնց չարժեր։ Գնացինք։ Եթե հայտարարվեր աշխարի ամենածիծաղելի ֆոբիա մրցույթը, ապա կշահեր ու կհաղթես Օպրա Ուինֆրին, հայտնի աշխարհահռչակ հաղորդավարին ու մեդիա մագնատը։ Նա այս կյանքում այսքան շատ բաներ կան վախենալու, իսկ նա վախենում է ծամոնից, մաստակից է վախենում Օպրա Ուինֆրին, իսկ մեր մասնակիցները, ինչպես տեսակ, չեն վախենում ոչինչից, հատկապես խաղաղության աղավնիներից, որոնք փոխանցվեցին ձեռքի, իսկ հիմա խաչեք ձեռքերը, բարի ժպտացեք ամանորյա, բարձր տրամադրությամբ եւս մեկ ցատկ է սպասում քաղաքում հեռուստասերիալի բնակիչներին։ Գնացինք 10-ը, 9, 8, 7, 6, 5, 4, 3, 2, 1, ցատկ։
Ես յոգեմ գնամելի։ Հաջողություն քեզ Անայիսա։ Կհանդիպենք նոր տարում։ Քաղաքում հեռուստասերիալի 3 հերոսները մնացին՝ Նարեկը, Տիգրանն ու Գևորգը։ Մենք ունեցել ենք խաղ, որ 3 վհուկներ են մնացել մեզ մոտ, բայց այսպիսի բան չի եղել, որ 3 տղամարդ մնան եւ շարունակեն պայքարը։ Ձեզ բարի փորձություններ, եթե այդպես կարելի է արտահայտվել։ Բան ունեք ասելու։ Չէ, չէ։ Դե գնացեք խաղալու։ Ով քնած է արդուն կացեք, ելեք ու նայեք ուլտրամութը, որովհետև ամենասուր մրցույթներից մեկն է ու փորձություններից մեկը, երբ հոտոտելիքով, քթով պետք է եւ լեզվով նաեւ պետք է հասկանան, ինչ է դրված իրենց առջև։ Քաղաքում բնակվողները պետք է հասկանան, որ սա ալյուր է, որ աստված իմ, սա անցյալ դարի ես ոնց էր կոչում, քաբաբ, սա ամենատհաճ փորձությունն է, որտեղ նա շատ իրի սպիրտ է։ Եվ պղպեղ, որը ինձ թվում է կստիպի, որպեսզի փրշտան մեր մասնակիցները։ Իսկ քչերը գիտեմ, որ խորովածի հոտը նույն վիտամին B1-ի հոտն է։ Ծիծաղեք։ Դանչ։ Ա-ն։ Թարխուն։ Գիտեմ ինչա, բայց աննը։ Դարչին։ Սև Պերեզ։ Արա, ես շատ տարբեր հոտերա գալի, ուրեմն կլե 502-ի հոտ եմ առնում։ Բիբար։ Այսա փրշտալու եմ։ Այն ունելի, սունելի, սենց ինչ-որ բան կա, մի քիչ քֆուրի նման։ Դրանից հա։ Մի ոպե։ Ա։ Սև բիբար։ Հաջորդը էսա։ Այս ինչ էր։ Գոզոտ ինչ-որ բան էր։ Կարող եմ 8 անգամ ասեք, չէ՞ դենց սովորություն դառնա, հետո սկսի դուրս գալ։ Ես իրա քիմիական բաղադրությունը չգիտեմ։ Չիշիկ։ Դայ օրը սարվ, արա ես ինչ արա։ Հայտ։ Կլե։ Ժողովուրդ, տականք հոտա։ Դե ինչ որ դեղ կա, դնում են քթին, դրեսկուշկի ա գալի, բայց անունը ինչ էր, հենց էս պային, հենց էս վարգյանին չեմ հիշում։ Ինքը շատ չիշիկի է նման, այս կարողան նա շատ ջիրը լինի։ Հալա, հոտը 23 մետրից գալիս ա։ Ուֆ։ Ուֆ։ Նա շատի։ Ուֆ։ Ժողովուրդ արդեն кайֆա տալի։ Բանա, այդ ինչ են ասում։ Վայ քո, ի՞նչ էր դրա անունը։ Նաշադիր, հա։ Նաշադիր, նաշադիր։ Վայ, ասել են,
ասել են։ Ոչ, ինձ լավ նրա ոնց է, ու միապը։ Շաուրմա։ Քաբաբ։ Ես պիտի զգա 1 կիլոմետրերը, որոնք կերել եմ քաբաբի տեսքով։ Արա ջան, քաբաբ։ Արա սոված մարդու, արա լնդե։ Հատ է քաշեմ էլի։ Շատ լավնա։ Կլնի ես քաբաբը ձեռս մցնեմ, վերցնեմ։ Ես ոնց որ մեր բուֆետի փլավներից լինի։ Ա, քաբաբա։ Քաբաբա։ Գիտեք ինչի հոտ կուկա։ Ինչի հոտ է գալիս։ Ուրեմն բացարձակ հոտ չի գալիս։ Եսա։ Հոտ։ Ստեղ հոտ չի գալի։ Ձեր հոտ տշտով բան չկա ստեղ։ Ես կդա իրան։ Ինքը ալուր է։ Այլուր։ Արա ես ինչ էր։ Քիտս մտավ մեջը, էլի չջոգի, նա շատ իր ուժեղ է։ Ալուր։ Արա ես լծվավ աչքս ալուրա, փչեցի։ Դարադա։ Շատ մոտ է։ Պատրաստվեք մի ամբողջ ազգ իմ վրա ծիծաղելու։ Շնորհակալություն։ Հացով մնաք։ Մեր երեք հերոսները, երեք սասնածեռերը, Տիգրանը, Նարեկն ու Գևորգը անցան իրենց քթերը քաշելու բարդ գործընթացով։ Ամեն ինչ դեռ արջևում է, մենք դեռ չգիտենք հաղթողնով է, երյակից մեկը լքելու է մեզ, դա բնական է։ Կրկին Նարեկի համար սկսվում է տաժանակիր եթհաշվարկը 10-ից։ Սկսենք, ժողովուրդ ջան, ձեզ էլ չտանջենք, մեր հերոստատիտողներին էլ չտանջենք, հասկանանք ով է թույլ օղակը այս երյակի մեջ, այս խաղի ընթացքում իհարկե։ Տոնական եթհաշվարկ 10, 9, 8, 7, 6, 5, 4, 3, 2, 1, ցատկ։ Ավելի։ Այդքան սպասեցիր, Գև ջան, վերջում ընկա։ Ոնց է։ Տարիչ։ Շուտ ծավացող բան կա, ես չեմ գցվել։ Երկու ձմեր պապիկ մնաց, դեռ փոսը չընկած։ Ֆինալ անցան Նարեկն ու Տիգրանը։ Այս երկուսից մեկը հաղթող կճանաչվի տոնական խաղում և կստանա բարեգործական 250,000 դրամը։ Այս տոնական խաղերին բարեկամներ գումարը բարեգործության է նվիրվելու։ Ձեզ հաջողություն։ Ամանորյա բարեգործական տոնական խաղի մեր վերջին փուլը կոչվում է դիպուկահար։ Եթե հիշում եք, փուչիկները պետք է պայթեցնել,
քթի վրա հարմարեցված կամ չգիտեմ ճակատի վրա, չգիտեմ որտեղ հարմարեցված այս սարկով։ Շատ ժամանակ է անցել, չդատեք, ես էլ եմ մոռացել դա ոնց է արվում։ Ահա։ Սաղիտ պաչում եմ։ Հալա ես տիպի ծածր, հա։ Իե։ Շատ խնդալու է։ Այս քո։ Ստե փուչիկ չի մնաց, է սաղ նս։ Ծուտա։ Ժողովուրդ ցուտա։ Կարամ սենց անեմ։ Ջոն, շատ խնդալիա դեպուտատի վիճակա մոտս, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ուխ։ Արեսի։ Я. Я. У! Ես ցելել եմ դա։ Ուահ, ես ի՞նչ լավ է։ Չէ, մերանք պզած փուչիկ էլ տրացրին։ Պզած ամեն ինչ արել էի, բացի փուչիկ տրացնելը։ Ահա։ Մի հատ էլ։ Մի հատ էլ։ Ահա։ Ոխ այ։ Ահ։ Բան չեր մնացել, կծեի ես մեկը։ Ահա, ես ես ոնց եմ սիրում։ Քթիս տակ զգում եմ էլ իրան։ Շնորհակալություն։ Ա, ստարս ներածս։ Չո։ Ահա, սա։ Էդ էլ ուզում։ Да. А. Сент. Ես իմ ի՞նչ փորձություն էր սա։ Աչում եմ։ Ես միշտ աղբեր եմ եղել փուչիկների հետ։ Շնորհակալություն, բայց այս մեկը հասկացա, այս մեկն էլ հասկացա, այս մեկը չհասկացա, խի։ Շնորհակալություն։ Հիշեցնեմ, որ խաղը տոնական է, բարեգործական է եւ 250 000 դրամ գնալու է բարեգործությանը։ Հաղորդման հովանավորն է Հայաստանյան քարտային շուկայի առաջատարներից մեկը Արարատ բանկը իր Mastercard ստանդարտ քարտով։ Արարատ բանկ արժեքներ ստեղծելով։ Ահա այդ ստանդարտ քարտը, ում կհասնի այն հիմա դեռ չեն կարող ասել։ Երկուսը էլ շատ տարօրինակ է եկել սենյակում կտուցով։ Նարեկ ջան, լավ եք ես։ Ընթացքում։ Լավ։ Դրանից լավ եղել, հա։ Դրանքում։ Լավ է։ Չէ, նորմալ է։ Ամենակարևորը որ գիտես բարեգործության համար, հա, ու ինչ որ տեղ գնալու, ինչ որ լավ մարդկանց լավ ալինելու։ Ամեն դեպքում դրա խաթր պատրաստեմ փոսը։ Ինքն է։ Ինքն եմ, հա։ Մեկ ասաղից վերջ է դա։
Ով է իրարի բան տարել, որ մենք տանենք։ Մակեդոնացիս, կասես խնդրեմ, խաղից ընդհանուր արմամբ լավ տպավորություններով ես հեռանում։ Շատ, հիանալի, հիանալի հեռանում ես իրարկը։ Շատ լավ է, իրոք շատ լավ է։ Հասկացած շատ համով գնդլ շող էիր անում ես ես խաղի ընթացքում անընդհատ մտածում էի, որ ոնց անեմ, որ ավելի շատ խնդալու վիճակի մեջ չլինեմ ու դրանից էլ ավելի շատ խնդալու վիճակի մեջ էի ընգնում ու հետաքրքիր է։ Երկուսից էլ շատ շատ հետաքրքիր խաղացիք, ես շատ ուրախ եմ, որ ֆինալում հայտնվեցիք։ Դուք մարդիկ, ովքեր կարողացան ծանր փորձություններից հետո գալ եւ ընկնել փոսը։ Ընկնել փոսը։ Ամանորյա հղերց կանես։ Անպայման։ Հղում եւ ուղերց մեկ տեղ։ Ես սքեչերի մեջ արել եմ, բայց հիմա էլ եմ ուզում անեմ, անպայման համայնայության ուզում եմ շնորհավորեմ Ամանորի նոր տարվա կապակցությամբ, գալիք Սուրբ Ծննդի կապակցությամբ ու հղում ես կոնկրետ, հղում եմ։ Հղերձդ։ Հղերձս, հղեմ նահանգներում իմ ընկերուհուն։ Ավել ճիշտ նշանացին, այո, նահանգներում է, շնորհավորում եմ։ Շնորհավոր, վերադարձիր, որպեսզի կարողանանք հարսանեկան լավ արարողություն։ Այո, այո, ես հրավիրում եմ բոլորին։ Տիգրան ջան, դու ի՞նչ։ Ես նույնպես շնորհավորում եմ մեր ազգին, մեր երկրին, համայն հայությանը եւ ուզում եմ շատ, շատ, շատ շնորհավորել իմ եղբորը Սիփան Գիլումյանին, նա զինվորա ինչպես սկզբից շեշտվեց եւ բոլոր զինվորներին ու ասել, ձեզ միայն ու միայն առողջություն ու խաղություն ենք ցանկանում։ Տիգրան ու Նարեկ, երկու ֆինալիստներից մեկը 250,000 դրամ բարեգործությանը կտրամադրի Արարատ բանկի Mastercard ստանդարտով։ 10 9 8 7 6 խորշունչ 5 4 խորշունչեցի ես էլ հետ գնացի, որտեղ էի կանգառել 3-ի վրա, 4 8 պարզապես 4-ի վրա կանգառա, 2 մի խոսքով ծածկ։ Այն ինչից նա վախենում էր ողջ խաղի ընթացքում, տեղի ունեցավ իր հետ։ Նարեկ նա հեռանում խաղից, բարև Նար ջան։ Տիգրան, ես քեզ շնորհավորում եմ։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն խաղի համար, շնորհակալություն լավ խաղի համար, չնայած սիմվոլիկ է այս ամեն ինչը, ես քեզ հանձնում եմ Արարատ ստանդարտ Mastercard-ը, որով դու կարող ես այդ բարեգործական նպատակներով 250,000-ը տալ։ Ամենամեծ սիրով։ Շնորհակալություն քեզ, զինծառայողներ, ինչպես նշեց ձեզ բարի Ամանոր, Տիգրանին էլ հաջողություն, կհանդիպենք այլ տոնական խաղերին, ուլտրամութը լինելու է ձեզ հետ լավագույն օրերին, տոնական, շքեղ ու հեքիաթային։ Կհանդիպենք ձեզ հետ, Ավետ Բարսեղյաններ։ Շնորհակալություն։